Այսօր Երևանի Կենտրոն եւ Նորք-Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում շարունակվեց Վազգեն Խաչիկյանի ու նրա 12 գործընկերների դատը։ Սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին պետ Վազգեն Խաչիկյանը մեղադրվում է քրեական օրենսգրքի 3 հոդվածներով՝ առանձնապես խոշոր չափերով կատարված խարդախության, կազմակերպված խմբի կողմից առանձնապես խոշոր չափերով կատարված յուրացման եւ պաշտոնյական կեղծիքի համար։ Պետությանը պատճառված վնասը ըստ քրեական գործի նյութերի կազմում է ավելի քան 376 միլիոն դրամ։ Եթե այս մեղադրանքը հաստատվի, նա կարող է դատապարտվել 4-ից 8 տարվա ազատազրկման։ Խաչիկյանն այսօր Ազատություն ռադիոկայանին ասաց, որ իրեն մեղավոր չի ճանաչում։ Այսօր կալանքի տակ պահվող նախկին պաշտոնյայի ծննդյան օրն է։ Ինչպես եք նշելու։ Ինչպես սովորական։ Ինչ դրամատիկ։ Աղոթելով հանուն մեր ազգի, տանիքի սաթամբերի ազգի։